Հայաստանի 20 քաղաքներում արդեն հասանելի է 5G ցանցը։ Յուքոմն ավարտել է ցանցի գործարկման երկրորդ փուլը Սիսիանում, Տաշիրում, Ալավերդիում, Ջերմուկում, ինչպես նաև Բերդում, Իջևանում, Մարտունիում, Սևանում եւ այլուր։ Մենք չենք ավարտում մեր աշխատանքը, դա փուլային աշխատանք է, մենք ավարտել ենք երկրորդ փուլը, մենք մոտակա ապագայում նորից կհանդիպենք, նորից երրորդ փուլի մասին կխոսենք եւ նորից նոր մարզային քաղաքներ կմիանան այս ցանցին։ 5G-ն հնարավորություն է տալիս ավելի արագ եւ արդյունավետ իրականացնել տվյալների փոխանակումը։ Այն ընկերության բաժանորդների համար ապահովում է բարձր արագություն եւ հուսալի կապ։ Յուքոմ ընկերության գլխավոր տնօրեն Ռաֆ Իրիկյանը կարևոր է համարում հատկապես մարզերում արագ եւ հասանելի կապի ապահովումը։ Մարզերը չպետք է կտրվեն մայրաքաղաքից։ Այս աշխատանքը իրականացվեց իշնորիվ մեր բոլոր անձնակազմին կամ աշխատակազմին, որոնք ցերեկ ու գիշեր բոլոր շաբթվա այսպես օրերին եւ բոլոր ժամերին աշխատում էին, որ կառուցեն, ու ելի հիմա իրենք աշխատում են։ Նոր արագ ինտերնետից կարող են օգտվել շարժական կապի, կանխավճարային, հետվճարային եւ կորպորատիվ սակագնային պլանների բոլոր բաժանորդները Android կամ iOS օպերացիոն համակարգով աշխատող սմարթֆոններով։ Յուքոմը ակտիվ աշխատում է Samsung ընկերության հետ, որպեսզի 5G-ն հասանելի լինի Samsung սմարթֆոններում եւս։ Մեր ռազմավարությունը այն է, որ 5G-ն ամենուրեք է, 5G-ն բոլոր Հայաստանի համար է եւ 5G-ն պետք է լինի դառնա հասանելի բոլորի համար։ Յուքոմը խոստանում է 5G ծածկույթի ընդլայնումը շարունակվելու է։ Զարուհի Սահակյան, Միլենա Պողոսյան եւ Նորայր Հակոբյան, Հայլուր։